ինտաժողովի նշանակությունը ցանկանում շնորհակալություն արել պարոն Գրիգորյանին եւ ամբողջ թիմին կատարված աշխատանքի համար։ Ինչպես նշել է ցեղասպանագետների միջազգային ընկերության նախկին նախագահ Ստենտինը, ցեղասպանությունը մեկանգամյա գործողություն չէ, այլ կազմված է 8 փուլերից, որոնք հաջորդում են միմյանց։ Եվ վերջին 8-րդ փուլը ցեղասպանության ժխտումն է։ Ձեր ելույթը վերաբերում է հենց ցեղասպանության 8-րդ փուլին, ժխտմանը եւ դրա իրավական գնահատականը։ Ցեղասպանության ժխտումը իր մեջ պարունակում է 3 տարեր տեսության համաձայն. ցեղասպանության փաստի հերքում, ցեղասպանության համապատասխանատվության հերքում եւ կատարված դեպքերի նկատմամբ ցեղասպանություն տերմինի օգտագործման հերքում, կիրառելիության հերքում։ Սակայն վերջին շրջանում նաեւ կարողանում է ստացել մեկ տեսակետ եւս, որի համաձայն պետք է ավելացնել նաեւ 4-րդ տարը ցեղասպանության կարևորության նվազեցում, մեղմում եւ արդարացում։ Եվրոպայի խորհրդի անդամ պետությունները կախված ցեղասպանության ժխտումը քրեականացնելու չափավորչից բաժանում են 4 խմբի։ Պետություններ, որոնք քրեականացրել են բոլոր ցեղասպանությունների ժխտումը, պետություններ, որոնք քրեականացրել են բացառապես նացիստական ռեժիմի կողմից իրականացված ցեղասպանությունը, հոլոկոստը, պետություններ, որոնք քրեականացրել են հոլոկոստի նացիստական ռեժիմի եւ կոմունիստական ռեժիմի կողմից իրականացված ցեղասպանությունների ժխտումը, եւ պետություններ, որոնք իրենց օրենսդրությամբ չեն նախատեսել հատուկ դրույթներ ցեղասպանության ժխտումը քրեականացնելու համար, դրանք թողնելով առավել ընդհանուր դրույթներին։ Բոլոր պետություններում, որոնք քրեականացրել են ցեղասպանության ժխտումը, դատարանների հատկապես բարձր դատարանի, համանդրական դատարանի կողմից քննարկման առարկա է դարձել այն հարցը, թե արդյոք համաչափ է խոսքի ազատությունը սահմանափակելու միջոցով քրեական պատասխանատվություն նախատեսել ցեղասպանության փաստը ժխտելու համար, համաչափություն առկա է արդյոք առարկի եւ պատասխանատվության միջեւ։ Այս առաջին պետությունը, որը նախատեսել էր քրեական պատասխանատվություն ցեղասպանությունը ժխտելու համար, Իսպանիան էր։ Սակայն Իսպանիայի համանդրական դատարանը, անդրադառնալով այս նորմի համանդրականության հարցին, նշել էր, որ ժխտման փաստը ինքնին քրեական համարելը, քրեական հանցագործություն համարելը համանդրական չէ, քանի որ ժխտումը որոշակի փաստի գոյության հերքումն է։ Միջտեր արդարացումը ցեղասպանության արդեն իսկ հավասարեցվում է ցեղասպանությանը աջակցելուն, եւ սա պետք է միանշանակ քրեականացվի։ Բացի առանցքի պետությունների ներպետական օրենսդրությամբ քրեական պատասխանատվություն նախատեսելը, ցեղասպանության ժխտման համար քրեական պատասխանատվություն է նախատեսվում նաեւ միջազգային իրավական ակտերով։ Բազմաթիվ միջազգային կոնվենցիաներ, պայմաններ այդ թվում մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան, մարդու իրավունքների համաշխարհային դեկլարացիան, կիբեր հանցագործությունների մասին կոնվենցիան նախատեսում են բազմաթիվ դրույթներ, որոնք պարտավորեցնում են անդամ պետություններին քրեական պատասխանատվություն նախատեսել ցեղասպանությունը մարդկության դեմ ուղղված հանցագործությունները հերքով նյութեր տարածելու դեմ։ Միաժամանակ ծույլ իրավական ակտերը միջազգային նշել են, որ խոսքի ազատության առաջադրելով խոսքի ազատության իրավունքին, որ այս իրավական ակտերով նախատեսված որևէ իրավունք չի կարող մեկնաբանվել որպես այլոց իրավունքներն ու ազատությունները խախտելու հնարավորություն։ Այլոց իրավունքներ եւ ազատություններ ասելով նկատի է առնում այդ թվում նաեւ որոշակի անձանց, անձանց խմբի, այդ թվում ազգերի արժանապատվությունը, որի դա հասկանում ենք նաեւ ցեղասպանության փաստի հերքում։ Այսինքն, առկա են բոլոր միջազգային իրավական հիմքերը ցեղասպանության հերքումը քրեականացնելու համար։ Ի հակադրություն այս բազմաթիվ միջազգային իրավական հիմքերին, Թուրքիայի Հանրապետությունը, որը մշտապես հանդես է եկել ժխտողական դիրքերից, իր քրեական օրենսգրքով նախատեսել է պատասխանատվություն ցեղասպանության այն անձանց համար, ովքեր կընդունեն ցեղասպանության փաստը։ Անկամ այս հոդվածով քրեական պատասխանատվության է ենթարկվել Նոբելյան մրցանակակիր թուրք Պամուկ Օրհանը, նաև մեղադրանք էր առաջադրվել այս հոդվածով նրան դիմել։ Իսկ ինչ է նախատեսում
ներողություն Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը ցեղասպանության հետման աստի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքի ձևակերպումը մեր խորին համոզմամբ խիստ թերի և առհասարակ գործող չէ, քանի որ պատասխանատվություն նախատեսում է այն հերթման համար, որը հիմնված է կրոնական, ռասայական, էթնիկական կտրականության հիման վրա, նպատակ ունենալով վիրավորել որոշակի խմբի ազգային պատկանելություն, կրոնական պատկանելություն, որը գործնականում քրեական իրավունքի մասնակիցները կհաստատեն, որ սուբյեկտի կողմը հաստատել հնարավոր չէ։ Մեր խորին համոզմամբ անհրաժեշտ են քրեական իրավունքում լրջագույն փոփոխություններ, և քրեական պատասխանատվություն պետք է նախատեսել ցեղասպանության, հայոց ցեղասպանության ժխտման համար առանց որևէ լրացուցիչ պայմանների։ Միայն հերթման փաստը պետք է արդեն իսկ քրեականացվի, քանի որ չի բացառվում, որ հերքովը չի պատկանի այլ ռասայական կամ կրոնական խմբի, անգամ կարող է լինել նաև իշխանության ներկայացի, ինչը հատկապես հարկասում է նաև Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրին։ Մենք գիտենք, որ անկախության հռչակագրի համաձայն Հայաստանի Հանրապետությունը սատար է քանդվում հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործին, ուստի գտնում ենք, որ առաջարկվող հանցակազմում ծանրացնող հանգամանք պետք է նախատեսվի պաշտոնատար անձի կողմից հայոց ցեղասպանության հերքումը, և միանշանակ այդ փաստը պետք է նաև ինք հանդիսանա պաշտոնատար անձի դիազորությունների դադարեցման համար։ Հայաստանը շնորհակալություն։